Իսկ ադամանդների հետ կապված խոսակցություն լսել ես։ Հա, եղել է։ Լսել եմ նման խոսակցություն։ Ու Լավրեն Տվաղոյին հանձնարարություններ էր տալիս։ Իսկ Վաղոն ու Վարդգեզը ինչ հարաբերությունների մեջ են։ Ինչ գիտես դրանց մասին։ Մեկ էլ մի հատ տարիքով մարդ կա իրանց հետ, Պիստոն Արամ։ Դրա հետ կապված ինչ կասես։ Վաղոյի Արամի մեջ լարվածություն կա։ Ու այդ մուտիլով կեն արել է դեպուտատ Վարդգեզը։ Աննա ջան, ի՞նչ թեմայա։ Չգիտեմ, ինչ որ Պարսկաստանից ապրանք պետք է բերեին, ավել բան չգիտեմ։ Աննա, կարող է դեղի թեմայա։ Պարսկաստանից ի՞նչ պետք է բերեն, հո ձմերուկ չեն բերեն։ Չեմ կարա ասեմ, կճշտեմ։ Աննա, սրան ճանաչում ես։ Հա, գիտեմ։ Սա Միշոյան վտանգության պետն է, Սիդոյա անունը։ Բայց ինձ թվում է, որ սա Վաղոյի մարդն է։ Իսկ ես այդպես կարծում։ Որովհետև իմ ներկայությամբ Վաղոն իրեն 1000 անգամ հանձնարարություններ է տվել։ Նստի։ Պարոն Նավասարդյան, թույլ կտաք զեկուցել իմ վարույթում գտնվող ոստիկանության մայոր Սամվել Սիմոնյանի և Գոր Վարդանյանի նկատմամբ կատարած մահափորձի նախաքննության արդյունքները։ Զեկուցի։ Պարոն Նավասարդյան, առաջ քաշված 6 վարկածներից իրական մնացել է 2-ը։ Սիմոնյանի և Վարդանյանի ծառայողական և երկրորդ կենցաղային վարկածը։ Սակայն 2 դեպքում էլ, այսինքն 2 վարկածներով էլ շահագրգռված անձը, ինչպես նաև իրազեկված է, հանդես է գալիս Գոր Վարդանյանը, ով հանդիսանում է Սամվել Սիմոնյանի մտերիմը նաև կոլեգան։ Մեսրոպյան, ոստիկանության համակարգը բազմահազար է, և գաղտնիք չէ, որ այդ համակարգում շատ ու շատ մարդիկ միմյանց հանդիսանում են հարազատ, ընկեր, բարեկամ։ Ինչ է բոլորը պետք է կասկածվեն, եթե իրենց մտերիմների նկատմամբ հանցագործություն կատարվի։ Չես գտնում, որ դա աբսուրդ է, ի՞նչ ես զեկուցում։ Իսկ մոտավորապես գիտես Սիդոն ինչ կարգի հանձնարարություններ անողը։ Բոլոր կեղտոտ հանձնարարությունները Սիդոն է անում։ Պատրաստված տղա է։ Հա, սպեցնազա ծառայել, անուղեղ տղա է, ինչ ասում են, անում է։ Սպանության ընդունակա։ Բադրանից են կողմ, ինչ կարա էլ անի։ Իսկ մուտիտը ինչ մուտիտը, ինչ հարաբերություններ ունեն իրանք իրար մեջ։ Վարդգեզը սրիկայա, սրբություն չունեցող մարդը։ Ինքը բոլորին օգտագործում է ու չի հասկանում, որ կրակի հետ է խաղում։ Ինչքան գիտեմ, Վաղոյենք փողերի մի մասը Վարդգեզով են նվանում։ Դենդել դեպուտատա, հարկայինից բանից ոչ մեկ մոտ չի գալիս։ Աննա ջան, ես քեզ խնդրում եմ, բնականաբար շատ զգուշ։ Ինձ պետք է ինֆորմացիա կապված քարերի պատմության հետ, մեր վրայի կրակոցների պատմությունը ու ամեն ինչ, ինչ առնչություն ունի Վարդգեզի, Լավրենտի, Վաղոյի, Միշոյի, Ռուդոյի, այդ կուտոկի հետ, ամեն մանրուկ։ Իսկ մնացած ինֆորմացիաներին մենք պահոդուկ անդրադառնանք։ Ու ասեմ քեզ, որ շատ ուրախ եմ, որ քո հետ ծանոթացա։ Ես էլ եմ ուրախ։ Պարոն Նավասարդյան, ես ձեր ասածները շատ լավ գիտակցում եմ։ Դու գիտեք, ես բազմափորձ քննիչ եմ, սակայն տվյալ դեպքում ես բավարար հիմքեր ունեմ կասկածելու, որ Վարդանյանը և Սիմոնյանը փոխադարձ հանցավոր համաձայնության գալով օրինախախտ գործնեություն են ծավալել, ինչը բերել նրանց ներքին կոնֆլիկտի, կամ էլ նրան, որ ինչ-որ մարդիկ ուզեցել են 1 հարվածով ազատվել 2-ից, և դրանով լուծել ինչ-որ խնդիր, որը շատ քիչ հավանական է։ Տեսնում ես, Մեսրոպյան, դու ինքդ ես ասում, որ քիչ հավանական է։ Վարդանյանն ու Սիմոնյանը տարբեր ոլորտներ են ղեկավարել,
Ինչքան ես գիտեմ, նրանց աշխատանքային գործունեություններն էլ իրար չեն խանգարել։ Այլ ընդհակառակը, նրանք ընկերներ լինելով մեկը մյուսին աջակցել են, թե աշխատանքում, թե կյանքում։ Պարոն գեներալ, առաջին հայացքից դա իրոք թվում է, թե այդպես է։ Սակայն ես ունեմ բավարար հիմքեր և ապացույցներ, որ Գորի և Սամվելի միջև եղել է շատ լուրջ կոնֆլիկտ։ Եվ նրանց ընկերական հարաբերությունը այդքան էլ լավ չի եղել, ինչ որ մեզ թվացել է։ Ինչի մասին ես խոսում, Մեսրոպյան, ինչ ապացույցներ, ես քեզանից դեռ միայն բառեր եմ լսում։ Դու մինչև հիմա ոչ մի լուրջ ապացույցներ չես ներկայացրել։ Ինչ կա գոր դեպքի վայրից, անձը պարզա։ Չէ, ջահել աղջիկը արտաքին տեսքով, տեսքից երևում է, որ տնական երեխա է, ոչ փաստաթուղթ ունի, ոչ էլ անձնական իրեր ունի, անձը պարզելու համար պրոբլեմ ենք ունենալու։ Ընդհանրապես չեմ հասկանում, Մելքոնյան, շարքային սպանություն է, ինչի տարածքի օպերները չեն զբաղվում, որ մենք ենք անում։ Հեսա սաղ արձերիդ պատասխանը կստանաս, Կարապետյանը գալիս է ստեղ։ Ձեկուցի, սպանության գործից ինչ կա։ Պարոն գեներալ, Գորը զարմանում է, թե ինչու շարքային սպանությամբ ոչ թե տարածքային օպերներն են զբաղվում, այլ մենք։ Այդ սպանությունը այդքան էլ շարքային սպանություն չի։ Մինչ դու վերադառնում էիր, քո տղերքն ու տարածքային օպերները բացահայտել են սպանվածի ինքնությունը։ Այդ մեր նախարարի զոհված մարտական ընկերոջ աղջիկն է։ Ուսա նախարարի անձնական խնդրանքն է քեզ, որ դու անձամբ զբաղվես սպանության բացահայտմամբ։ Պարոն գեներալ, երևի թե ես չկարողանամ արդարացնեմ նախարարի հույսերը։ Ինչ, հրաժարվում ես? Գոր, նախարարին ես մերժում։ Չէ, կներեք, ես երևի ճիշտ չարտահայտվեցի։ Ուղղակի ես ժամանակ և հնարավորություն չեմ ունենալու ոչ այս սպանությունը բացահայտելու, ոչ էլ իմ ծառայողական պարտականություններս կատարելու։ Ինչ ես զարանցում, ես ինչ ես խոսում այդտեղ, Մելքոնյան, ի՞նչ ա կատարվում։ Ո՞նց եք պատկերացնում, ես երկու կես լինեմ քնչականի և հատուկ ծառայության միջև, ու այդ պայմաններում սպանություն բացահայտեմ։ Էն էլ են դեպքում, երբ որ ինձ սպառնում են ծառայողական վկայականը սուզենքս հանձնելու և ինձ ձերբակալելու։ Ես ի՞նչ ես խոսում այդտեղ, ի՞նչ քնչական, ի՞նչ հատուկ տեսություն, ես քեզ ասում եմ, սա նախարարի անձնական խնդրանքն է։ Վերջացրեք ես երեխը պես պահել, վերկաց գնա գործերով զբաղվի, ես այդ հարցերը կլուծեմ, թե քննչականի, թե հատուկ տեսության հետ։ Գոր, նորից եմ կրկնում, սա մեր նախարարի պատվի հարցն է, ես նրան խոստացել եմ երեք օրում բացահայտել սպանությունը, հակառակ դեպքում թոշակի գնալու զեկուցագիր եմ գրելու, իմ պաշտոնը ու ուսադիրները քո ձեռքում են, դու ունես 72 ժամ, ամեն ինչ դնում ես մի կողմ ու ես գործով ես զբաղվում, ինչ հարցեր որ կունենաս, դիմում ես ուղիղ ինձ, հասկացար, դե գնա աշխատի։ Լսում եմ, պարոն գեներալ։ Մելքոնյան, դու գիտես, ես ինչ պատմություն է Գորի հետ կապված, հատուկ քննչականում։ Ճիշտ ասած, պարոն գեներալ, չեմ հասցրել ձեզ տեղյակ պահել, հատուկ քնչականի պետն էր զանգել ու տեղյակ պահել, որ իրենց մոտ Գորի վերաբերյալ ստացվել է բաժնի պետ Լիլոյանի զեկուցագիրը, որի փր իրենց վրա կատարված մահապործի շրջանակներում Գորը Լիլոյանի բաժին է ուղարկել պատգամավոր Վարդգեսի որդուն, որը խոչընդոտել է Գորի ու նրա խմբի աշխատանքին։ Որքան հասկացա, Լիլոյանը բաց է թողնում այդ տղային, թե Գորն էլ
գիտեք, պարոն գեներալ, չի դիմանում անարդարությանը ու միր պետին, իր հենց կաբինետում։ Պարզը, պարզը։ Ու ինչ, մարմնական վնասվածքներ կան միր պետի վրա։ Ոնց որ թե դրան չի հասել, թեթև։ Պաստորեն միր պետի բախտը բերել է։ Իսկ քննիչականի հետ ինչ կա։ Դենդեղել են Հանրահայտ Մեսրոպյանն է քննիչը։ Լավ, Եղեզարյանի հետ կխոսամ։ Պարոն գեներալ, իմ կասկածները անհիմն չէ։ Ու ասեմ, որ նա կապ ունի հանցավոր աշխարհի մարդկանց հետ։ Եվ նա այնքան է չափահանցել, որ այստեղ ընդեղ նստելով բավականին լկտի արտահայտություններ է անում մեր համակարգի մասին։ Ասեմ ձեզ մի բան, որ վերջերս նա ինչ-որ տեղ նույնիսկ ասել է հետևյալ նախադասությունը, թե ով է այդ քնչականը, ենթադրեց ով են այդ աշխատողները, նույնիսկ բավականին շատ վատ արտահայտվել է նաև ձեր մասին։ Եվ ինձ թվում է, որ այդ երիտասարդը բոլոր սահմանները անցել է։ Լսի, Մեսրոպյան, ես Գորին լավ եմ ճանաչում, նա նման անհարգալից վերաբերվող թույլ չի տա և գործընկերների, աշխատանքային ընկերների և համակարգի նկատմամբ։ Եվ առավելևս իմ նկատմամբ նա նման բան արտահայտություն երբեք թույլ չի տա։ Պարոն Ավասարդյան, ես կարծում եմ, որ Գորի նմանները պետք է որ տեղ չունեն մեր ոստիկանության համակարգում։ Եվ ես կարծում եմ, որ նրա տեղը պետք է գան ազնիվ տղաներ աշխատելու։ Եվ այդ իսկ պատճառով ես ձեզ խնդրում եմ երկեք ձեր թույլ տվությունը Գորին 72 ժամով ձերբակալելու։ Ու նրա այդ ժպմայում քնչական գործունեություն իրականացնելու համար։ Մեսրոպյան, այս կես ժամվա ընթացքում, բացի մեր կապարանոց արտահայտություններից, դու ոչ մի բան չասեցիր։ Մեսրոպյան, նորից եմ ասում, գնա աշխատի ու ինձ բեր լուրջ հիմնավոր ապացույցներ։ Իսկ Գորի ձերբակալման և նրան քրեական պատասխանատվության ենթարկելու հարցը ես կլսեմ քեզ, երբ որ ներկայացնես հիմնավոր ապացույցներ։ Հիմա վեր կաց ու գնա աշխատի։ Արմեն, լսի, ինչ եմ ասում։ Ուրեմն անձամբ դու պատասխան ես տալի ամբողջ խմբի համար։ Վերցնում ես քո վրա բոլոր հսկողությունը աշխատողների։ Հետևում ես, որ բոլորը տեղը տեղին կատարեն բոլոր հրանգները։ Պարզ է։ Երկրորդ, այդ աղջկա տուն, հիմա իրար հետ կգնանք, անցամբ եմ ուզում տեսնեմ, թե ինչ ընտանիքից է։ Դարապես միշտ առաջի տպավորությունը չի խաբում։ Շեֆ, իսկ մնացած ֆիգուրանտներին տղեկին ասեմ արդեն հավաքեն։ Հա, բոլորին ուղարկի հուսատկեքը պահեն։ Աղջկա տուն գնալուց հետո ես կթողեմ քեզ և կմիանաս իրանց ու ամբողջ օպերացիան կվերցնես քո հսկողության տակ ու պարբերաբար կզեկուցես ինձ, ես կապի մեջ կլնեմ։ Ստեղ ենք բերելու թե բաժիններ։ Չէ, ինչ բաժիններ, բոլորին կվերեք ստեղ։ Ամենակարևորը կպահեք տարբեր հարկերում, էլ չեմ ասում տարբեր սենյակներում, հանկարծ իրար չտեսնեն ու չլսեն իրար խոսակցությունը։ Կրկնում եմ, շատ ուշադիր։ Եղավ, հասկացա։ Լավ, որ հասկացար, ուրեմն խմբերին ուղարկի հազանությունները տուր։ Դու էլի չի ներքև, մեքենան խոտ տուր, ես սա կիշնեմ, որ գնանք։ Տղեկին ասեմ զենք վերցնեն։ Արմեն, դու երբ ես տեսել, որ գնան զախվատի առանց զենք։ Պարտադիր զենքերով։ Բայց զգուշացնես, որ չոգևորվեն ու առանց պանատիզմի։ Երկրորդ, անպայման կզգուշացնես, որ հանցագործները վտանգավոր են, հնարավոր է զինված լինեն, մաքսիմալ տղաներին զգուշացնես, որ աշխատեն զգուշ։ Լավ, հասկացա, կարող եմ իջնել։ Ես էլ մի սենյակից մի հատ բան ունեմ վերցնելու, կվերցնեմ, կմիանամ քեզ։ Գնա։ Եղավ, տես ներքևում։ Լսում եմ, Մերկունյան։ Հա, հենց հիմա կազմակերպում եմ, հանձնակազմին ուղարկել եմ, ես էլ ինքս անձամբ միանում եմ իրանց, ամեն ինչը կանեմ, հետո կզրկուսեմ։ Վաղը, որ զանգում եմ, ինչի՞ չես վեցնում։ Լավրին ջան, ասեցի, որ լարված սիտուացիա էր։
Բայց ո՞վ է լարել սիտուացիան։ Էդ ի՞նչ ակլորա կռիվներ եք սարքել։ Էդ ի՞նչ ռազմիրատներ եք անում ինքնագլուխ։ Դուք ձեզնով ճիշտ ու սխալն եք որոշում։ Ռուդո, հլա ասա տեսնեմ ի՞նչ է եղել։ Էս մի շաբաթա Միշոյն ու Սրան ասում են, որ կան քո մոտ։ Սրանը ո՞րն է, հալա։ Հլա հանգստացեք երկուսդ էլ։ Ռուդո չափի մեջ մնա։ Թողում եմ, որ մարդ հանգիստ պահի իրան։ Ու խոդ են ելում քերոպի մոտ գալուց։ Էս մի շաբաթ էլ ասում եմ, կանկետնի Պանյատկեն հրազբիրատ անենք։ Ոչ մի ձևի իտոգի չեմ հասնում։ Հացերում են։ Քերոպը կուրսի է։ Ամեն ինչ Լավրենտի Դաբրոյով է արվում։ Մենակով էլ որ գայ, լրիվ ուրիշ ձև էր նայվելու։ Դրա համար ասի օբշի կանք։ Ինչ Նիպանյատ գեկի մասին է խոսքը, թեման ինչ է։ Թեման են է, որ Վաղոն քո անունից դպրոցներում երեխեքի մեջ դեղ ցրելու ուկազանի է տվել։ Դու ինչ կասես, Վաղո։ Քերոպես այն թեմայի շարունակությունն է, որ ասում էի դեղի բրադաժները մեծացնելու մոմենտով, որ պաշտոնավորների ու մեծարուսների երեխեքի մեջ դեղը ցրենք։ Արա, բայց դպրոցներում քո համար ի՞նչ տարբերություն։ Խետ երեխեքը տնից դուրս չեն գալի, դպրոց չեն գնում, կամ էդ Եվֆանից է տենց սիրտդ լցվա, որ դու են Վախտվանից, որ իմ երեխեն դպրոց է գնում։ Ուրեմն երեխեքի տեր կանի թո դեղ չանեն։ Կարող է դեղը զաստավիտով ցրվում։ Դե նայ Լավրենտ, դե արի սրա հետ հանգիստ սրուցարա։ Դու չես ճոգում, որ ուրիշ բանա, որ նարկամանը դեղի ալիքա ման գալի, ու լրիվ ուրիշ բանա, որ այդ դեղը տալկատես անում դպրոցական երեխուն ու նստցնում ես դեղի վրա։ Հա դու լրջով չես ճոգում, թե փաթացում ես։ Այդ ապշակի գրեֆտերը որ պակասի։ Ռուդո, դու ես բերթերում, զոներում, գաղութներում նստած տղեկին քո ջեբից ես գրեֆանելու։ Դե իրանց ընտանիքներին ես գրեֆանելու քո պուտանկեքի դախոդից։ Հը՞։ Հլը թարգեք երկուսդ էլ։ Ռուդո, այդ ապշակի մոմենտով Վաղոն ճիշտ է։ Որը պշակի փայը սրբությունը, դա էլ գիտես։ Այդտեղից շատ ու շատ տղեկի է գրեֆանում, զոններ է պահվում, մենթերի հետ հարցեր է լուծվում։ Գիտեմ Լավրենտ, գիտեմ, բայց էլ եմ ասում, դպրոցներում դեղ ցրել է իմ համար զապատլոյ է։ Վաղո, դու ո՞նց ես զգում, մաքուր երեխու ու նարկամանի մեջ տարբերությունը ո՞րն է։ Քերոպ, մենք ոչ մեկին զաստավիտ չենք անում։ Բա ինչ ես անում, որ ուղղաշատ ես անում, նարկաման են դառնում։ Դրա պահանջն է սկսում զգալ, բայց էդի զաստավիտ չի։ Կամ այդ դպրոցների մոմենտով դու ինձանից դաբրո ես ստացել։ Դու մենակ ինձ են հարուստների լակոտների մասին ես ասել։ Լավո ջան, դե ես մտածում եմ ի՞նչ տարբերություն, կլուբում հյուրասիրենք, թե դպրոցներում։ Տեսնում ես, Վաղո, դու դաժե տարբերությունը չես ճոգում։ Ասում եմ, չեմ մտածելը քոնը չի։ Ու հետո ուզում ես քերոպ աբյավ կարնես։ Էդ գիտես ինչից ա, որ Ռուդոյի ու ինձ նման զոն չես մտել, բերդի կամերի նյուխը չես առել, պերեսիլկեքում ավչարկեքը քեզ չեն գզել։ Քեզ ու քո նմաններին թվում է, որ եթե գողական կյանքով ապրում եք, գողական պանյատները պրիզնատ եք անում, մի քիչ փողմող ունեք, մարդմուրդ եք ճանաչում, կարակ գողի կարոնայի ձգտեք։ Վաղո, կարաս զոնը բունտի հանես, կարաս պաբեք կազմակերպես, զոն նայողի պայմաններում ճիշտ ու սխալը ճոգես։ Վաղո, գողի կարոնան ապրանք չի, որ գնաս խանութում առնես։
Գողի կարոնան մեծ վստահության նշանը, արժանի մարդկանց կողմից։ Այդ մարդիկ սաղ կյանքով զասլուժիտ են անում։ Իսկ դու քեզ հավասարների հետ լեզու չես կարում գտնես։ Իմ զանգերին չես պատասխանում։ Քո ախպերության մեջ դու քեզ իրանց մեջ բարձր ես գնահատում։ Այս սաղ կասյակները բաղում։ Այդպես բաների համար զոնում սպրոս են անում։ Ուրեմն որոշումը կլինի սենց։ Միշո, այդ դպրոցների մոմենտով աստավիտ ես անում, որովհետև ես դրա դաբրոն չեմ տվել։ Մնացածը մնում է ուժի մեջ։ Ինչ վերաբերում է ձեր ռազմորկին, առանց իմի գիտությամբ ոչ մի բան չեք անում։ Երկուսդ էլ պիտի նակազատ լինեք։ Կորոշեմ, կասեմ ինչ ձևի։ Եթե շարունակություն եղավ, չեմ խնայի։ Նակազատ կանեմ։ Հասկացա՞ք, վսյո, թեման փակվավ։ Թող լավ։ Որն ատունը։ Հեն անդեղը։ Փորդ քաշ։ Իս մետ մեքենան փորացրա։ Մեղա։ Ովքերեք, ինչ եք ուզում։ Միլիցիայից ենք, հայրիկ ջան, քրեական հետախուզությունից։ Յա։ Բա ուր էիք մինչև հիմի, երբ որ մեր մինուճարին, մեր եղնեքին սպանում էին, բա ուր էիք, այդ ժամանակ միլիցան ուր էր, չկար, այ հիմա միլիցա կա, այդ սիրում ֆորմեքն էլ հակելեք էլեք, ինչ եք եկել, ռադեղը գնացեք, Հիսոս, շուշ մենք պետ սաղորի կրտենք եղա։ Բամ ասը։ Չեմ պատկերասնեմ, բաղղը թաղային ելից մեկ ասը։ Հետ ինչ եք պսոմը տեղ։ Հայրիկ ջան։ Հաստատ գիտեք ով ասպանողը ու չեք ուզում մեզ ասեք։ Լավ, լավ։ Դրան ինձ եք տալու։ Այս սրանում մորդելու եմ դրան։ Մորդելու է։ Հայրիկ ջան, ես խոստանում եմ քեզ, որ այդ տականքին կգտնեմ, բայց մի հատ սկզբից այդ դանակը դիր տեղը, արի մի հատ գտնենք, ով արել, հետո ես անձամբ խոստանում եմ քեզ, որ իրան կբերեմ ստե, դու այդ քո դանակով կմորթես իրան։ Բալա ջան, դու սարանց ղեկավարն ես։ Հա, Հայրիկ ջան։ Խոսքես տալիս, որ դրան վերջում կտաս ինձ։ Հայրիկ ջան, խնդրում եմ քեզ, ես հասկանում եմ քեզ, տուր ինձ հնարավորություն, ես կգտնեմ այդ սրիկային ու հավատա ինձ, կպատժեմ։
Ես մարդու դեմ կծանոթամ ես։ Տղերսա։ Ես էլ իմ հարսն դա։ Տղերսա էլ էր միլիցիա։ Ես Ղարաբաղի կռիվը որը սկսվեց։ Ինքն էլ գնաց թուրքերի դեմ։ Կռվեց ու զոհվեց։ Զոհվեց, զոհվեց, որ մեր երկիրը լավ ապրի, որ ժողովուրդը լավ ապրի, ու ինձ ստացվեց, որ մենք այս խրճիտներում ապրենք, հա, բասա ապրելակերպը, հա, բա, իմ տղայի նման տղերքը, գնան զոհվեն, որ ես տխուս երեխուն, տանեն բռնաբարեն ու սպանեն, հա, բա մենք սրանինք արժան, մորթելու եմ, ձեզ էլ եմ մորթելու, որստա ձեզ էլ եմ մորթելու, եղավ։ Հարիկ ջան, խնդրում եմ քեզ, հավատա ինձ, ես կգտնեմ դրան, բայց ինձ տուր հնարավորություն, որ ես աշխատեմ, ու հավատա ինձ, ինքը անպատիժ չի մնա։ Հայրիկ ջան, բայց հիմա խնդրում եմ քեզ, այդ դանակը դիր տեղը, ու մեզ օգնի, որ կարողանանք շուտ գտնենք այդ սրիկային։ Ես քեզ աֆիցերի խոսք եմ տալիս, կգտնեմ իրան, ու խոսք եմ տալի, որ անպայման կպատժեմ։ Բալա ջան, տղա ջան, տես հա, աֆիցերս ու աֆիցերի խոսքը պահել իմ հացի, խնդրում եմ, կթողնես ես դրա դատաստան, ինքս անեմ էլ։ Հավատացեք ինձ, այ ես տա, ձեզ խոսք եմ տալիս, ես ձեզ աֆիցերի խոսք եմ տալի, Հայրիկ ջան, հավատացեք ինձ, ես մի քանի հարցեր ունեմ, տամ ձեզ պատասխանեք, որից հետո մենք անցնենք աշխատանքի։ Հանգստացեք, Հայրիկ ջան, դուք իմ պապու տարիքին եք, խնդրում եմ քեզ, տվեք մեզ հնարավորություն, օգնեք մեզ, և ինչքան հնարավորաշուտ, որ մենք կարողանանք գտնենք այդ սրիկաներին։ Ես նորից կրկնում եմ, անպատիժ չեն մնալու, ես կբերեմ, դուք ձեր ձեռքով կպատժեք, այդ խանչալով կմորթեք։ Հիմա դրեք տեղը այդ խանչալը, խնդրում եմ ձեզ։ Այ բալիկ ջան, ոյ մինու ճար ջան, օղ քորոնա պապի տաչքերը, տիկին Սիրանուշ, ես հիմա շատ լավ հասկանում եմ ձեր իրավիճակը, բայց դուք էլ մեզ հասկացեք, ժամանակը հիմա մեր դեմ աշխատում, ինչքան շուտ մեր հարցերին կպատասխանեք, մենք այդքան արագ կարող ենք գտնել այդ սրիկաներին։ Պարզապես մի քանի հարց ունեմ ձեզ, այդ հարցերին եկեք պատասխանեք, որից հետո մենք կանցնենք արդեն աշխատանքի։ Հարցրատուղա ջան, Տիկին Սիրանուշ, ձեր աղջիկը ինչով էր զբաղվում։ Է Բալա ջան, աշխատանք էր փնտրում, ես վերջերս էլ ուզում էր գնալ արտասահման, ինչ-որ օֆիս էր ճարել, ուղարկում էին արտասահման աշխատելու։ Արտասահմանում։ Է Բալա ջան, հելե ես ու պապն էլ ասեցինք մեզ, ուր ես թողում գնաս, ասեց գնամ կաշխատեմ, կգամ, համ տուն կառնենք, համ լավ կլինի, քիչ էլ պարտք ունեինք, ասեց կբերենք այդ պարտքերն էլ կհանձնենք, է տեսա ինչը ավերջ։ Իսկ կարող է իմանաք, ինչ օֆիսեր, ովքեր էին դրանք, ով պետք է իրանց ուղարկեր արտասահման։
ինչ որ հերախոսի համար կամ անուն կա ձեզ մոտ եւ ինչ պետք է անային այնտեղ ասում եմ բալա ջան ինչ որ մեծ հարուստների տանը պետք է աշխատեր արտասահմանում պետք է ալբեր թափեր դե գիտեք էլի մեր հայ աղջիկներին նամուսով թասիբով ուրիշ ինչ պետք է անեն իսկ դուք ունեք ինչ որ մի հերախոսա համար կամ հասցե լուսինեն ում հետ է կապի մեջ եղել ով պետք է իրան այնտեղ դասավորել որ ինքը գնար աշխատանքի Վալա ջան, հենանտեղ այդ գրքի մեջ գրած այդ համարը։ Իսկ այդ համարը կարող եք ինձ տալ, ինքը ում հետ է կապի մեջ եղել։ Հա, իհարկե։ Ես։ Մարիկ ջան, իսկ այս Մարգոյին դուք ճանաչում եք։ Չէ, մեկ-մեկ լուսինեն էր զանգում։ Մարիկ ջան, իսկ լուսինեն վերջի անգամ երբ է զանգել ես համարով եւ տանից գնացա։ Երեք չառաջորն էր լուսինեն հետո խոսում։ Դա ժամը քանիսն էր։ Իրիկունը 7-ից հետո խոսած ու գնաց։ Էլ դրանից հետո չտեսանք լուսինեին։ Լավ, Մարիկ ջան։ Ես ձեզ համբերություն եմ ցանկանում։ Սա էլ իմ հեռախոսան համարն էր նա, եթե ինչ-որ մի բան կհիշեք, կարող եք ինձ կապնվեք, մերսեք։ Ստեսում ձեզ։ Տղա ջան, դու ինձ խոսք ես տվել, ու աֆիցերի խոսքը պահել եմ ացել է, երևում է դու լավ տղա ես։ Հոստանում եմ, Հայիկ ջան, ստեսում ձեզ։ Ո՞վ ես երեխու մոմենտով։ Ես շեֆ։ Այդտեղ դու հերիք չի ինքնագլուխ որոշումներ կայացնես։ Գլուխը դա աշխատում է, թե չէ։ Եե։ Եկ կապ տղա ես։ Մտա գլուխ ես գովում, ես։ Ես համարը վերսում։ Ճշտում եք ովը, բոլորին հավաքում բերում եք բաժին, պարզա։ Ինձ էլ գարի Դավիթի մոտ իջեցրա։ Չէ, ազիս, ալո օֆիսում եմ, մի երկու հատ հաշվարկ կա, այմար դու ինչ ես խոսում է, դու ինչ ես հասկնում իմ հաշվարկներից, լսի, լսե դուլ, լավ հիշա, են մորքուրիտ աղջիկը որ կա, է, ա, հորքուրիտ, հա, ասում եմ, մորքուրիտ, դե միշտ տարբերություն, լսի, կարող է բանը, այսօր իրանել հետդ բերես, Ես էլ իմ աղբորը կբերեմ, հենց քրերով, աղբերներով, մի հատ լավ սառը շամպայն կխմենք, հա՞։ Չէ, մեր մեջ մենակ շամպայնն է սառը, թե չէ մենք լավ էլ ջերմ ենք։ Լավ, Սեդուլ, դու բան արա, ես հեսա քեզ կզանգեմ։ Որ Ապե բանա է, ոնց որ մի տեսակ ես, հա? Մոտ կոնյակ կախմելու։ Աղբեր, ես գույնը դուրս չի գալի, կարող է բժիշ-մժիշ կանչեմ, ես ինչ վիճակը տայ աղբեր։ Դավ, մի հատ կոնյակ դուր խաղում։ Ապեր, ինչ կոնյակ, կարող է վերքը… Կոնյակ ասեցի։
կարող է սիրտդ գորբան է եղել, ասա հասկանամ ուղբեր եղել է, բայց չեղել ինչ պտի լիներ ես անտեր երկրում ոչ ճիշտ կա, ոչ արդարություն Սիրտս կանգնավ քատունը շիմբի Յանի նոր ես իմանում Սաղոր դրա մեջ ես էլի Ապեր բաներ կա Որ հետ չես կարա համակերպվես Դետ ինչ է եղը Լավ վերը տազդելա Լավ ստենում Քո վրա եք ազդել Ու յուրաքանչյուրի վրա էլ կազդեր, եթե մի քիչ մարդկային զգացում ունենար։ Ախպեր ինչ է եղել։ Ես մարդ դառա ախպեր, ու քո հետ կապված չի։ Դավ, երնեք չէր իմ հետ կապված լիներ։ Ես գոնե կիմանայի դրա տակից, բայց դուրս գայի։ Միած սպանության գործով եմ զբաղվում։ Զոհված ազատամարտիկի աղջիկը։ Դրա համար էլ սենց վիճակի մեջ ես էլի։ Լավ, ասա այ Մարգո, ես ինչ տրիվոգի մեջ ես։ Ռուդ ջան, պրոբլեմ կա։ Ինչ պրոբլեմ կա։ Լուսինեն չկա։ Ով։ Դեն Լուսինեն էլ եմ 4-ից մեկը որ կար։ Սիրունիկ Մրութովը, էդի չկա։ Բա ուրա։ Են որը կլապ գործի եկավ, նորմալ աշխատում էր իրա համար, բայց էտ որ են դեպուտատի թուլենել էր եկել։ Էդ դեպուտատի տղու սեղանը ինքն էր սպասարկում, սկսեցին քաշքշել, երեխուն նեղացնել, ուզում էին տանեին, դե էդ աղջիկն էլ գիտես, փակ, խելոք իրա համար, մի խոսքով լավ քաշքշու գնաց ու ոնց որ թե ծեծ ու ջարդ, տուրը դմփոց էր լինելու։ Հետո միշոն խառնվեց, հանեց շպրտեց դուս, քանի ժամ անցել էր, նորմալ էր արդեն։ Գործը վերջացրել էր, բոլորս արդեն տուն էին գնում, աղջիկներից եկան ասեցին, որ Լուսոն տաքսի ականջը որ գնա, բայց ոնց հասկացանք, տաքսին չի հասել, ինչ-որ մեկը գողացել տարել է, որովհետև ձեներ են լսել, գորոշ ճվոց օգնության կանչեր։ Չգիտեմ ինչի, ինձ թվում է, որ այդ լակոտը կարող է տարած լինի, անկեղծ ասած ես ոչ մի բան չեմ տեսել, աղջիկերքի պատմածով եմ ասում քեզ։ Մարգո, չեմ ճոգում, ոնց գողացել են, բա դու ուր էիր, աչքերը դուր էին։ Ու դրանց պոչը սաղորը բռնած ման չեմ գալու, եկա հորդ են։ Մարգո, եթե պետք է, պետի պոչը բռնես ու նստես, բա մնացած աղջիկներն ուր են։ Հենա այնտեղ են, ուր պետք է լինեն։ Միած զանգի ման արի, բան արա, կարող միտեղ քնեմ անել ա, մեկի հետ կարող ես չգիտեմ, սա ունա մանունա է գնացել, ես կոմ են կոմ։ Ես էլ եմ տենց մտածում, սաղորը փորձել եմ, զանգում եմ, քոքից անջատած այրախոսը։ Նայեն, մնացած աղջիկներին մի հատ ուշադրություն դարձրա, հանկարծ չվախենան, չփոշմանեն, մի քիչ կտավատ արա, բան արա։ Դե լավ, գնա, գնա, գնա զբաղվի, չի կորի, հա, առաջի անգամ չի, հեսա մի տեղից կգա էլի։ Այդ ավջանը երեխին մաքուր տնական երեխա էր։ Հերն էլ ոստիկան այղը, ես պատերազմի ժամանակ զոհվել է, տանը մնացել էր հիվանդները ու մի 80-քանի տարեկան պապը, այս բիձեն արա, ես ազդեց։ Տեղս չեմ գտնում դավում։ Որտեն այդ այդ մարդկանց տան վիճակը, այդ բիձու արցունքները, պատկերացնում ես արա, այդ տղեն գնացել ա, կրվել ա, զողվել ա, ու այսօր իր ընտանիքը այդ վիճակի մեջ ա, որ դու էլ իմ տեղը լնեիր, ամեն ինչ կանեիր, որ այդ լակոտին գտնեիր, ու սամասուդանեիր։
Նախ բեր բախին սպանել։ Հալը պարշ չի։ Բրնաբարել են, վիզը կոտրել են։ Կտնելու եմ դա։ Ես խոստանում եմ, ես կտնելու եմ։ Կտնելու եմ այդ վիժվասկին ու տանելու եմ տամ այդ բիծու ձեռը ու ասեմ խանչալով մորդի սրան։ Դո ջանդամ թե ինձ չեն հերասնի, չեն նկատողություն տա, չեն դատի, ինչ ուզում է թողանեն։ Լավ գոր, հասկացա։ Արի, արի խմենք կթուլն ասես։ Ես ազել ադավ։ Ես կան սպանություն եմ տեսել, ես ամեն ինչի մեջ, բայց ես դեպքը։ Կար կարող ես գալ իմ տուն։ Բանա եղը։ Հա, կարևոր բան կա խոսելու։ Լավ, մի հատ գործ ունեմ, մի ժամից կգամ։ Դե սպասում եմ։ Տավո, դու հասկանում ես, այդ մարդը գնացել է ու իր կյանքն է տվել մեր պետության համար։ Ու այսօր ինչ որ մի հատ տղա իրա մինուճար երեխուն բռնաբարում ու սպանում, հա? Ու այդքանից հետո դու ինձ ասում ես հանգստացի արա։ Ապե մի հատ նստի էլի, նստի։ Ես վիճակում ռույլի նստել չկա ապե, ուր ես գնում, ես քեզ կտանեմ։ Խի կարող է բռնեն։ Ով պտի քեզ բռնի, այ աղբեր։ Պրոստը փորձանք է էլի, մի անգամ առնում, ես քեզ կտանեմ աղբեր։ Մաման, այս գրխից դարը արա։ Դիցել եմ միատ։ Այ էլ միատ սենց բան ես անեի, իմ մեծ եղբայր։ Կանդալ էիր կցեիր սենյակ, ես չէ, ու թամիս էլ կդադեիր իմ սենյակում։ Իսկ ես կարելի է, չէ, խմած նստել ռուլի։ Աղբեր, ես քեզ կտանեմ։ Լավ, նորմալ է։ Պրոստը վրես ազդել էր։ Ամոտ չգայ, աստատ ինվա կխապել ինձ։ Նյա, աղբեր ես, այդքան սրտիտ մոտ մի ընդունի։ Ամեն ես ուսենց գործի ժամանակ, որ ոտենց սրտիտ մոտիկ ընդունես, ոտենց վրետ ազդի, որ պտի ասնի աղբեր, միք չէ մասին մտածի, ու կեզ լավն այի, կլնի աղբեր ես։ Դե ասաց ներս հավանականության տեսության պես բարդ բանը։ Չ ասացի, որ ես սրան ոչ ուզում եմ տեսնեմ, ոչ ուզում եմ լսեմ սրանում։ Նախքան ինչ-որ բան ձեռնարկելը, խնդրում եմ լսիր, եթե կարևոր չլիներ, ես քեզ չէի կանչի։ Ուրեմ սրա հետ ինչ-որ կապված է, ինձ ոչ հետաքրքրում է, ոչ էլ բան։ Ասա թող այդ աստղից։ Կոնյակ ունեք սա։ Այդտեղ կա բաժակներն էլ վերևում ա։ Յանա, ես երերի գնամ։ Դա դու պտի իսկի եկաց էլ չլնեիր։ Երեսըց շան նման պինդը։ Գնա, գնա։ Գոր, հանգստացիր, խնդրում եմ։ Հիմա դրա ժամանակը չի, գոնե դու մի սպանիր ես աղջկան։ Ոնց որ թե տեսնում եմ, հերթի մեջ ինձնից առաջ մարդ կա։
Հեսով էր ազգասմունքները սենց բուրուն արտահայտը։ Խնդրեցի, չէ։ Հիմա Վիկայի համար շատ ծանր է, այն ինչ իր հետ կատարվել է սարսափելի է։ Ճիշտը որ ասեմ, Յանա ջան, ոչ ցանկություն կա, ոչ էլ հետաքրքրություն կա, ընդհանրապես ինձ չի հետաքրքրում, թե իր հետ ինչ է պատահել։ Ամեն մարդ ինքն է կատարում իր անձրությունը, ու ինքն էլ պատասխանատար է դրա համար։ Վիկա, հանգստացիր, նստիր տեղդ։ Խնդրում եմ, լսիր Վիկային։ Լավ, Յան ջան, որ խոստացել եմ, կլսեմ քեզ, բայց դու չգիտես էս ինչ ստորություն արել իմ հանդեպ։ Պատմել է, որ ցուցմունքա տվել քնչականում վրես։ Վիկա, հիմա ինչ ես արել։ Ես ոչ մի բան էլ չեմ արել, ինչքան էլ որ քնիչը ստիպում էր, ես ոչ մի բան չարեցի։ Ոնց է աղջի չեմ արել, դու ոչ մի բան չես ստորագրել, ընդե։ Ստորագրել եմ։ Բայց չես նայել ինչ ես ստորագրել։ Ախր Գոր ջան, ես հո քնիչ չեմ, ինձ ասեցին ստորագրի, պարտավոր է ստորագրել, ես էլ ստորագրեցի, ես ինչ իմանա ինչ եմ ստորագրում, ինձ ասեցին, որ եթե չստորագրես, չես կարողանա շենքից դուրս գաս, ես էլ մտածեցի անցաթուղթը ստորագրեցի։ Ստորագրեցիր ու դրա համար քննիչը այդ օրը գցեց քեզ, հա՞։ Չէ Գոր, քննիչը չի արել, Վիկա, պատմիր։ Չէ, չէ, չեմ կարող։ Գոր, Վիկային ծեզել են ու բռնաբարել են։ Բախի ոստիկանություն չես դիմում։ Չէ Գոր, ոստիկանությունը դրանց ոչինչ չի կարողանել։ Ինչի է տանպաջելինով ովոր։ Չլնի է դեպուտատ Վարդգեզնա։ Հետ ինչ թազա խաղեր են։ Չէ, Վարդգեզի տղան ու Ախրանիկը։ Ոնց տղեն ու Ախրանիկը։ Հլը խոսա Վիկա, պատմի։ Ես ու Վարդգեզը սահունայում ենք, ոնդեղ իրա տղեն եկավ։ Հնարի մոտ կսել ես, ընկամը խալատը հարցնեմ, հարի, հարի մոտ ես, ուրդի կատետրել է։ Սոգնեմ։ Հա Գոր, կներես ինձ։ Ուրեմն ամեն ինչ կանենք օրենքով, հիմա կգնաս ու բաժնում հայտարարություն կտաս կատարվածի վերաբերյալ, պարզը։ Ես էլ քեզ իմ հերթին խոստանում եմ, որ այդ ճիվաղները անպատիժ չեն մնա, բոլորը իրենց պատիժը կստանան, հասկացար Վիկա։ Դե ուրեմն հենց հիմա գնա։
Խորացա գոդուրն եկավ։ Գորջան, ես Վիկային ոչ արդարացնում եմ, ոչ էլ պաշտպանում եմ։ Բայց այդ տականքները անպատիժ չպետք է մնան։ Իսկ այդ քնիչը ինձ էլ էր ստիպում, որ քո դեմ ցուցմունք տամ։ Ով այդ Մեսրոպյանը։ Ո՞վ էս դրա մամուն։ Չասես։ Այդ լրիվ հիվանդ երևակայություն ունի իրան։ Հա, հա։ Ես էլ նույնը ասեցի իրան, երբ որ ինքը փորձեց քեզ մեղադրել Սամվելի սպանության մեջ։ Սամոյի սպանության մեջ։ Փաստորեն դրա մոտ ոչ թե հիվանդ երևակայությունը, պրոստը բառը չեմ կարող գտնել։ Հետո այդ ինչ հիմքեր ունի նման բան մտածելու։ Չգիտեմ, չգիտեմ։ Ինչ որ խորհրդավոր ձևերով ինձ հասկացնում էր, որ բավարար հիմքեր ունի քեզ ձերբակալելու համար։ Հիմար-հիմար դու սեր տալիս։ Չէ, Յան, հետի հիմար չի։ Եթե հետի այդ ձև էշությունն է դուրս տալիս, հետի նշանակում որ ինչ-որ մեկի զակազն է կատարում։ Պրոստը պտի իմանամ, թե ում զակազն է կատարում։ Իսկ ինչ վերաբերվում է ձերբակալությանը, հետի գլուխը պատին կտա։ Առանց հիմքեր ունենալու, հենի ինձ չի կարա ձերբակալի։ Գորջան, բայց ամեն դեպքում զգուշ եղիր։ Ինչ հյուրասիրեմ, քաղցած չես։ Չէ, չեմ ուզում։ Ուշա երևի գնա։ Ուր գնաս ես վիճակում։ Մի փորձանքի կգաս։ Մնա, հանգստացիր, հետո կգնաս։ Լավ։ Եթե ձևը մի հատ լավ քաղցր կոպե սարքելի, հետո մի բան կուտեմ, նոր կգնամ։ Քաղցրը կարող էիր չասել։ Ես ամեն ինչ շատ լավ հիշում եմ։ Thank you.
Արդյոմ բարձացի վերը։ Ես ինչ հաստող կատարվում։ Վերպակալ եք վրան, քրեական հետախոցություն, պակեք մուտքը։ Հետ բոլոր անկյումները նայք, արի մետևից։ Չէ, իան հայստումն եմ։ Ապս, ադավ։ Նորմալ է, սա գիշեր ստայինք կնեց, ընց կոտրված, ջարդված։ Ինչ արեք գիշերը, նյութերը բանը պատրաստա։ Բերմանը խուզարկությունները սա պատրաստա, պրոստ են մի ոգին հրաժարվում է, ծուցմունք տալուցը ադվակատ ավորվում։ Ավոր։ Են մամա Ռոզան, էլի։ Չէ հասկացա, հայրեն խոսա։ Մի մոռացի, որ գիշերը ես դա չեմ եղել։ Շեֆ ջան, այն մեռած աղջիկա տնից վերցրած հեռախոսի համարները սաղ ուստանովկա արեցինք։ Պարզվում է ինչ օֆիս, ինչ աշխատանքի գրասենյակ։ Մի հատ աֆերիստների կուտոկ է, աղջիկների տրաֆիկինգով են զբաղվում։ Թուրքիա, Էմիրատներ, էլ ուր ասես, Շեֆ ջան։ Այդ դրանց միջանկյա լողակներ, այդ Մամա Ռոզան, այդ Մարգոն, այս էլ Շեֆ իրա տվյալներն է։ Ինչ, մտածում ես այս աղջիկը հրաժարվել է, գլուխը կերել են։ Հա, խիչ է, որ հենա տեսար էլի, մաքուր տնական աղջիկ էր, տեսար գլխին ինչ բերին։ Կարող է ինչ-որ բան ջոգել է էլ այդ աղջիկը, որ աշխատանքի հարց չի, էտի տանում են պրաստիտուցիայով զբաղվի։ Դրա համար էլ երևի բերանը փակելու համար գլուխը կերել են։ Շատ սիրուն շարադրեցիր,
Դե հիմա բռնաբարությունն էլ տեղավորի դրա մեջ։ Դե սպանելուց առաջ կարող է մեկի մտքով անցել է օգտվի, կամ էլ ես իմ ուզելեն ստե տեղում էլի պրակտիկան հասկացնեն նոր ուղարկեն։ Հազար բան կարա լինի, բայց փաստը նրանում է, որ առանց այս Մարգոյի խոսալու ոչ մի բան չի բացահայտվի։ Որտեղ է այդի Պերստելը։ Լսում եմ Մելքոնյան։ Գոր ինչ կա։ Նյութերը ինչ վիճակում է, ռեզուլտատ ունես։ Գործերը նորմալ է Մելքոնյան, ինձ 2 ժամ ժամանակ տուր։ Շատ մի ձգի։ Նախարարան ընդհատ այդ գործից է հարցնում։ Այդ սավատանեմ, ես ձեզանից շատ եմ ուզում, որ ես գործը բացեմ։ Դու էլ որի մեջ իրանց տանը լինեիր, թող աշխատեմ էլի Մելքոնյան ջան, 2 ժամից կզեկուցեմ, հա։ Դու ես դատա պաշտպան ուզում։ Այդեն իրավաբանորեն գրագետ ես, հա։ Հա։ Ես իմ իրավունքները շատ լավ գիտեմ։ Իսկ իրավունքներիցդ բացի քո պարտականությունները գիտես։ Այսինքն, ինչ ես ուզում ասես։ Ուզում եմ ասեմ, որ դու ձերբակալված ես, ոչ թե կալանավորված։ Ու դեռ մեղադրանք էլ առաջադրված չի։ Լավ, դու սպանության գործով հանդիսանում ես որպես վկա, առայժմ։ Ու քեզ այնց է կախված, կմնաս վկայի կարգավիճակում, թե։ Ինչ թե։ Թե կարգավիճակդ կփոխվի։ Մի րոպե, ես բան չհասկացամ, ձեզ ո՞նց դիմեմ։ Հասկանում ես, Վարդանյան։ Հա, լսել եմ ձեր մասին։ Պատկերացնում եմ, ինչ ես լսա։ Լավ, եկեք թողենք այս բառախաղերը, այս ինչ պոնտեր է, ինչ սպանություն ես իզ դեմ տալիս, մի անգամից ասեք, ես ձեզ համար դպրոցական երեխա չեմ։ Ես ոնց որ մեր կլիենտն է, ակադեմիա անցած ես։ Ասենք թե հա, հետո ինչ, դա շատ հին անցած թեմա է։ Մեկը լսա, որ դատվարությունը դուր է եկել, զավոդում ես աշխատում, ով ես կտում, այսպես ասաց հանրուկուտ աշխատանքով ես զբաղվում։ Ինչով ես նստե։ Ինչ հոտվածով։ Ստաժով մամա Ռոզա ես, մանավան ձոնանցած, սուտը ճշտից տարբերում ես։ Բա դրա մարել ասում եմ ես ինչ պոնտերա, ես իմ իրավունքները շատ լավ գիտեմ, դատախազության տեղն է շատ լավ գիտեմ, ու թե ինչ գրեմ, դա էլ գիտեմ։ Նենց որ ես շատ հոգնած եմ, հաջողություն ձեզ։ Փաստորեն սովոր ես ինքներին որոշումներ կայացնես, բայց լավ է։ Ասում ես սպանությունը պոնտ է, հա։ Բա սրան ինչ կասես։ Ոնց որ մեզ խառնեցիր, հա, ձեր կլուբը սպասարկող թաղայինի հետ։ Խոր չեմ տա քեզ նման մոլորություններով երկար տարապես, ես գործնել, այն գործը չի։ Այս աղջիկը զոհված ազատամարտիկի աղջիկը, ու մինչև ես գործը չբացվի, մենք ձեզ հանգիստ չենք տա։ Հնասպոր քո ձեռնը, քո կարգավիճակը կփոխվի, թե չէ։ Կարամ նստեմ։ Նստի, եթե խոսակցությունը ստասպելու է, եթե չէ, ստեից ուղիղ գնալու ես կամեր։ Կարանք մենակ խոսանք։ Վարդանյան ջան, դու այսքան ժամանակ որտեղ ես տեսել, որ մամա Ռոզան մարդ սպանի։ Մարգո, կյանքում ամեն բանը լինում է։ Այդ ցավը տանեմ, այս աղջիկները բոլորը փող են, ով է զուածող հավին մորթում, իսկ այս աղջիկը ոսկի ձվեր էր ածում, ինչի՞ս էր պետք սպանել ու մի բան էլ թեմաների մեջ ընկնել։ Մարգո, սկզբից սկսի,
Ինչ գործ ունեիք այս աղջկա հետ, որտեղից գտաք, ինչ, ոնց, մի խոսքով, ոնց որ տերտերի մոտ։ Վարդանյան ջան, հիշում ես, չես գործի տերերը ինձ մարդիկ են, ոնց հետո չեն ների։ Այ եթե խոսքես տալիս ինձ ծիրություն անես, սաղ կպատմեմ։ Հա, խոսք եմ տալիս։ Այս գործի տերը Ռուդոն է։ Որը, այն ավտարից հետը։ Հա, հենց էտիմ, ինք հովիս է բացել, ես էլ աղջիքներին գտնում եմ, ճարում եմ, տանում եմ ենտեղ, մնացացն էլ գիտես։ Հովիսում ում անունովը։ Ռուդոյի։ Ես աղջիկա մասին ինչ կասես։ Ես աղջիկն էլ չորս աղջիկների հետ միասին ուղարկել էինք Ռուդո ընկերոջ Միշոյի սթրեփ կլաբը։ Այնտեղ պետք է պրակտիկա անցնեին, ժողովրդի հետ շփվեին, սովորեին, բայց դե գիտես, այդ ամբողջը ֆուֆլո է։ Ու իրան գլխի չընկնեն, թե դուրս ինչով են զբաղվելու։ Ինչի՞, կլուբում են սպոնը։ Վարդանյան, խոսք ես տվել չէ, որ տերս կանգնելու։ Շատ վտանգավոր մարդկանց անուններ եմ տալու։ Այսօր քո համար ամենավտանգավորը ես եմ։ Ունես որ շարունակի։ Այդ օրը կլուբում մի հատ լպիշ պորճացած լակոտ էր եկել, ախրանիկի հետ իրա։ Դրա սեղաններ սպասարկում էր հենց ես մեր աղջիկը, Լուսոն։ Հետո չհասկացա, այս լկտին թե մեր աղջիկան առաջարկություն էր արել, թե ձեռքեր գցել, Լուսոս տարեբերը մի հատ լավ չափալախել էր։ Հետո մարդի աղջիկ իրա գործը վերջացնում է, ուզում է գնա տուն, ու մենք լսում ենք օգնության ճիչեր։ Միջև դուրս եկանք, տեսանք մի սև մեքենա քշած դուրս եկավ։ Ինչ ավտո էր։ Այդ լակոտ ով էր, ճանաչում ես։ Անձամբ ես չգիտեմ, բայց այնտեղ ասում էին, որ ինչ-որ դեպուտատի տղա է։ Անունը գիտեք։ Սեյով էր, չեմ կարող հիշել։ Կարող ես սմբուլ էր։ Հա, հենց սմբուլ էր, սմբուլ էլ կանչում էին։ Հելովա տեսը, որ Լուսոյին այդ ավտոյով տարել են։ Ստայանքի պահակը կարար տեսած լիներ, մեկ էլ երևի թե ախրանիկը։ Դրանից հետո չես փորձել զանգել Լուսոյին։ Ոնց չեմ, մի երկու անգամ զանգեցի, բայց հեռախոսը անջատած էր։ Հլա այդ սմբուլի ախրանիկին նկարագրի։ Դե ինչպես միշտ, հաստավիս, վզին մի 80-ատ ցալկ, լեն ուսերով, մի հատ տավար։ Հետ են եզուն, հա։ Չգիտեմ, եզու էր կովոր, բայց մի հատ անասուն էր։ Օրան ինչ լարի։ Արան ինչա, որ աշկի դեմից տարել են, խիչ ես խառնվել։ Միջ ջան, միջև էլա թուլ են քշես փախավստուց։ Մի հատ քարվեկալ էիր, տայ շուշեն ջարդ էիր հետևից։ Արա ոնց ես թողել այդ թուլեն ստեից աղջիկ տանի, արա։ Ես դրան տպի լարի ստեից, ես ձեզ ասի, որ հետ չթողեք գա ստեղ, եկել աղջիկա տարել։ Սիդո, կաշիտ կքերեմ, այդ աղջկան սաղ սալամատ կտնեք։ Դե։ Բարև Քերոբ ջան, չնայած ասածից մեջ բարի բան չկա։ Ասա Միշո մի ծանծմի։ Լավ ջան, Ռուդոյին են փագե, գիտես։ Ոնց փագել են։ Երբ։ Ինչով։ Քերոբ ջան, ոչնիով չգիտեմ։ Էնորս է մի հատ դեպք ա եղել, մտածում եմ կարող է դրա հետ կախված։ Ուրեմն այն վարկեզի թուլեն էր ստե, մի քիչ լավ չպահեց իրան։ Ռուդոյի հրգած այն հեռուտեղ գնացող աղջիկների հետ էր կապված։ Ոբշեմ քֆրտել եմ, ակաժները ձգել եմ, լարել եմ ստուց ցավը տանը։ Այդքանից հետո այդ թուլեն հետ ա գալի, աղջիկը գործից դուրս գալուս ստանգից գողնում տանում են։ Մինչև հիմա ձենձուն չկա ցավը տանը։ Դա
եղավ։ Միշ, այդ աղջկա դիակն ենք թե։ Վայ քո արա, որ դե արա։ Քաղաք, առաջի մասի կոմերը։ Ո՞ս է այդ տղը։ Միշո, ինչ է եղել այդտեղ։ Քերուբ ջան, ոնց որ վատա, կարող ա մենթեր էսա գանստե։ Սիդոն ասում է, այդ աղջկա դիակն են ոնց որ քթե, արե թուլ են, ես ինչ արես գլխներիս։ Ուրեմն Միշո, լսի ինձ, դու Սիդոն։ Դեից ցրվեք, մի մնացեք այդտեղ։ Ձերոնցը լսա, որ սաղ ծակ ու ծուկերը բեր են պարյատկի։ Որ մենթերը բան չգտնեն ամենակարևորը։ Հապրանք բան, սա հանեք այդտեղից։ Խաղալիքներից բանման կա տեղ։ Չէ, չէ, լավ ջան, հեսա սաղ մաքրել կտամ, մենք է կցրվենք, գամ քո մոտ։ Չէ, այդ տղա ուր գաս, պահ կվի, ես քեզ կգտնեմ։ Լավ արա, միատ հելեք մաքրտեք ստեղ, մեկ է մի շիշ արաղ ասեք բերեք, միատ խմեն գլուխս ցավում ա։ Թույլ կտար պան որդին։ Նստի Ռուդո։ Կոֆեի ուզեի, ես ինչ եղավ։ Եղավ, շնորհակալություն։ Կոֆե կխմես։ Գոհեմ։ Ես ես բաժնի պետն եմ, Ռուդո։ Ազգանունս Վարդանյանը։ Գիտեմ Արտան։ Կուրսի եմ պահել ինձ։ Դե ուրեմն պետք է իմանաս, որ ես մանր մունր բառադի բաներով չեմ զբաղվում։ Գիտես ինչի համար ես ստե։ Դե որ ասես կիմանամ էլի։ Խիմ աշխատողները չեն ասե քեզ, որ սպանության մեջ ես հասկացվում։ Ով, ես, սպանություն, նա չանիք, ինչ որ մի բան խառնում ես։ Չէ, Ռուդո, չեմ խառնում, մի անգամ էլ եմ ասում, տեղը բերում ես, դու որտեղ ես։ Տեղը բերում եմ, բայց չեմ ճոգում, ես ինչ սպանություն ես տալկատանում, նա չանիք չեմ։ Ռուդո, զոնում չես, որ հետս Նաչարնիկով ես խոսում, քեզ էլ այդքան միամիտի տեղ մի դիր, տալկատ, մալկատ, սխոտքի տեղը չես, ես որ լավ գիտեմ, որ ինստիտուտի երկու կուրսը ավարտեմ, ունենց որ մի փորձիք ես կիսագրագետ ջեպկիր ներկայացնես, եկա ավտարից հետ տղես։ Ոնց երևում ա լավ էլ ուսումնասիրել եք ինձ։ Արուդիկ, ղասաբի աշխատանքը հարգում եմ, բայց չեմ սիրում, գերադասում եմ մարդկանց հետ խոսել, իրանց շահը բացադրեմ, ոչ թե իրանցից մսագունց սարքեմ։ Դու են ասա, մեր խոսակցունը ստասվելու է, թե որպես ավտայից հետ չորով ատկազ ես մտնելու։ Ես գլխից ասեմ քեզ, քեզ փակելու համար բավարար հիմքեր ունեմ, պրոստը քեզ այնց ա կախված, կամերի փոխարեն տուն գնաս։ Ահա, դու ասեցիր, ես էլ հավատացի էլի, որ գելը գառին խնայելու է, ոչ հոպարիտ տղեն եմ, ոչ էլ մորկուրիտ տղեն եմ, ինչի պտի սիրտը տվերես ցավի, որ… Ենքան բանի համար, որ ամեն մարդ, իր արածի համար պատասխանտա, ոչ թե ուրիշի արածը վեկալի վզին, ու եթա փակվի, քո լեզվով եմ ասում, որ հասկանաս։ Քյասար Նաչալնիկ ջան, չէիդ ճիշտը չկա, ես այդ գիտությունը լավ եմ ուսումնասիրել, ոչինչ չեմ տեսել, չեմ լսել ու ոչ մի բանից ես կուրսի չեմ, իսկ թե որոշել ես փակես, փակի, խնդիր չկա, զոնը իմ համար Ռադնոյի տունը։
Քեսալ որոշեցիր չեյով է տաս։ Բայց ասեմ քեզ, այդքան էլ չի ստացվի։ 5-6 հոգի մարդ ունենք, վրա ցուցմունք տվող։ Ու հոդվածդ էլ պատվաբեր չի։ Որ հույսը դրելս ավտարից հետիտ վրա։ Քեսալ լիքը չուզողել ունես, մտածի դրա մասին։ Ու հաստատ պահը օգտագործելու են։ Կամերս ուզում, ասեմ տանեն։ Բայց ասածներից վրա Ռուդո, կամերում մտածի։ Եթե հանկարծ փոշմանես, խաբար կանես։ Ես փոշմանելու բան չունեմ։ Ոչ պապ եմ սպանել, ոչ էլ տերտեր։ Կապրենք կտեսնենք։ Քո հետ խոսալ արդեն անիմաստ է։ Աշոտի ջան, կարամ գամ։ Էսի պրծավ էս ես բաչուց նկատել, ինձ սենակ էս ես բան չգա։ Ուզում ես դու մուծում ա թող ղեկավարը մուծի։ Հասկացար, չէ՞։ Այս Սողոմոնյան։ Դավայ, հաջող, դավայ, դավայ, ռադել։ Որացով։ Էս քո վրա էլ էսքան շտրաֆա եկել։ Ձոնը էսի։ Բոցը դու ասա։ Լավ ցավը տանեմ, Աշոտի ջան, լավ։ Ինչ կա պետո, աղը տապակած թե մաղդ։ Չես պատկերացնի ոնց է դզում, որ դու ֆորմով իմ մոտ ես գալի։ Լրիվ ձեր նախարարը տեղն եմ ինձ պատկերացնում։ Աշոտի ջան, խի դու մեր նախարարից վատ տղա ես։ Համել ինչ գիտես, վաղ ինչ կլինի։ Կարող է դու դառնաս մեր նախարարը։ Վատ կլինի։ Ես միլիցա, թող այդ Սավատանը, ես ինչ միլիցա։ Սա կյանքս մաքուր ապրած տղա եմ։ Չնայած էշի երգիրա, մեկ էլ տեսար։ Է, Շևչան, գիտես չէ, որ հանկարծ տենց բան լինի։ Սա նախարարությունը խալուպես փռեմ ոտերի տակ։ Դե գիտես էլի, ծակուցուկերը, դվիժենները, սա գիտեմ, ցավը տանեմ։ Վերջնես դու պետո, շախեր կցեմ ինձի։ Խի չէ որ։ Լավ թարգի, ազատանը միշ կա։ Շևչան, այն Վիկան, Վիկան, եկելը հայտարարությունը տվել, որ իբր իրան բռնաբարել են, ծեծել են։ Աշոտի ջան, ցավը տանեմ, սրա դեմը պտե առնենք, ես որ շուխուր ընգավ, լուրջ պրոբլեմն առնելու։ Ոնց բողոքագրը, էդ անձապ ինքը։ Հա Շևչան, երկու ժամ առաջ։ Սվոտկա բան տվել է կարա։ Չէ, Աշոտի ջան, ո՞նց կարա տես բանել, բայց հետո ո՞նց է նայելու քո աչքերի մեջ։ Ցավը տանեմ, սմբուլը մեր երեխան է, մի ամեն մի պոռնիկի գրած դիմումին հո ընթացք չենք տալու։ Ապրես, իսկ փորձեմ մորցելես դրան համոզես հետ վեգալի ցուցմունքը։ Դե ասի, Աշոտի ջան, սկզբից քո հետ խոսամ նոր էլի։ Պետո, որ լավ թիվ տանք, չեն կարա այդ գործը շուրտանքի վրա։ Մի հատ դատախազությունով բանով քո կանոններով մա ճշտի էլի, ինչ կարանք անենք բաբշե։ Չէ, Շևչան, չէ, ախր վերին հետքեր կա, ցավը տանեմ, ոչ մեկ դրա տակ չի մտնի։ Կարող ու դու չես գժվե, կարող ու այդ լրբի պատճառով այդ երեխես դատվի։ Պետո, լսի լա, իսկ որ այդ Վիկան բաբշե կորի։ Հա՞։ Ոնց կորի։ Ատենց կորի էլի, այսինքն զդառնա զոհված ազատամարտիկ։ Ցավը տանեմ, ես մտածում եմ, որ այտենց ճիշտ չի լինի, որտև այս պահին լրիվ կասկածները քո սմբուլի վրա են գալու։ Բայց այդ ամեն ինչը կարանք մի քիչ ավելի ուրիշ սիրուն ձևի անենք։ Ասա, ասա լա։ Շևջան, այդ Վիկային կանչում բերում ես, ուշ ընդեղ նվերա, մվերա բանա էլի, կուտը տալիս ես, բայց առանց
վախեցնելու։ Հասում ես նրան, որ ինքը գա, դիմումը հետ վերցնի։ Ու թող հետո գրի, որ գորնա զաստավի տարը։ Մի կրակոցով երկու նապաստակ ենք խփում։ Այդ վիճակով գորեն հաստատ կփակեն, կամ մինիմում համակարգից կհեռացնեն։ Հետո կսարքենք Վիկայի գլխին, իբր թե ինքն ու գորը ուզեցել են քեզ շանտաժանեն, որ քեզնից փողմող պոկեն, հը՞։ Որը բայց շատ բիզնես է, սկի մտկովս չէր անցնում, դրա համար քեզ գովում են էլի։ Բայց որ նախարար դարա, դառնալու ես աջ ձեռս։ Մալադը ցավը տանում։ Սփողով եկալ, ծախսա, մախսա, ինչ հարց պետքը սաղարա, ոչ մի բանի առաջ չկայնես, հեղավ ախպերս, քո հավեսով, քո ջիգերով։ Կարելի է պարոն Մարտանյան։ Ներս եկեք։ Ներս եկեք երեք։ Բարև ձեզ երեխեք։ Այո։ Հենց ես երեքն եմ։ Հա, երեքն եմ։ Արմեն, նյութերը քո մոտ է, պատրաստա՞ լրիվ։ Հա, պատրաստա։ Երեխեք, դուք պատկերացնում եք ինչ փորձանքից եք պրծը։ Լավ, ասենք դուք ջահել անփորձ երեխեք եք, բայց ձեր պապաները, մամաները ինչ են մտածում։ Ո՞նց էին ձեզ ուղարկում արտասահման փող աշխատելու, գիտեք այնտեղ փող աշխատելը խաղ ու պարա։ Ախր հասկանում եք, ինստիտուտն ավարտելուց հետո ես 2 տարի չեմ կարողանում աշխատանք գտնեմ, կամ պայմաններն են չեն, կամ փողն են քիչ տալիս, տեղեկավարության առաջարկների մասին չասեմ, մարտամաչում ա կրկնի։ Ինչ, տեղաշորեն առաջարկե։ Բայց ես թվում ա, որ տանում էին ձեզի Դուբայ, որ ինչ անեիք, արաբների երեխեքին հայրեն սովորացնեիք, թե ձեզ թվում ա, թե ընդեղ դաշնամուր նվագող չկա, որ երաժշտության դասեր տա։ Որ մեկը տարաբերեն գիտի։ Այոնակ դու գիտես։ Չէ։ Դու, ես դու աղջիկ ջան։ Չէ։ Իսկ անգլերեն խոսում եք։ Բա մտքներովը չանցա, որ առանց լեզուն իմանալու ձեզ ընդ ինչ գործ են առաջարկելու։ Օրինակ քեզ, աղջիկ ջան, եթե ասեն մի բաժակ ջուր բեր, կամ քեզ ասեն էս երեխու քիթը սրբի, հարաբերեն, հասկանալու էր իրանք ինչ են ասում։ Կամ լավ, ասենք որ եկաք այդ օֆիս գրանցվելու, հեչ մտքներովը չանցա, որ բոլորդ գրեթե մի տարիքի, մի կազմը վասկի, բոլորդ գեղեցիկ, խամ աղջիկներ եք, ձեր մեջ չկա չաղ, բոյով, նիհար, 40 տարեկան, 45 տարեկան, կին, հեչ մտքներովը չանցավ, ինչի այդպես։ Դե ճիշտ ասած, այդ պահին մտքներովս չի անցել, որովհետև ասում էին, որ ջահել մեկնապետ, կնտեղ շոք ա ու ով երեխեքի հետ հեշտ լեզու կգտնի։ Երեխեքի թե տանտիրոջ։ Հիմա ձեզ ասեմ, թե ինչի համար էին տանում։ Ոչ դուք առաջինն էիք, ոչ էլ վերջինը, ձեր նման ահագին մարդ կա, որ այդպես ծուղակի մեջ հանգի, ու հիմա երնեք ա տալիս, որ հետ գա ու չի կարողանում։ Քանի թարմ ու ջահել էիք, տանելու էին պրեստիժ բարդելներում, ստիպողական պորնկությամբ զբաղվել տային, իսկ հետո երբ որ թարմությունը կկորեր, առողջական խնդիրներ կառաջանար ձեզ մոտ, կտեղափոխեին ավելի ցածրակարգ բարդելներ, ու մինչև լիմոնի պես չքամեին, ձեզանից ձեր չէին քաշի։ Ոչ պասպորտ էիք ունենալու, որ հետ կարողանայիք գայք, ոչ մի բան, ու հլա աստված գիտեր դրանից հետո որտեղ կհայտնվեիք, ինչ-որ մի զիբիլանոցում, թե գերեզմանում, որովհետև այդ բիզնեսով զբաղվողներին ձեր չի տալի, որ ընդեղից դուք հետ գայիք։ Հիմա հասկանում եք, ինչ մեծ փորձանքից եք պրծը։ Այդ տեսնում եք ձեր ընկեր ու հետ ինչ եղավ։ Էդ էլ ստեղ էր, ո Դուբայում չէր։
Բայց դա կարող էր պատահել ձեզանից յուրաքանչյուրի հետ։ Ճիշտ է։ Հասկացանք։ Կներեք մեզ, այս ինչ որ եղավ։ Շնորհակալ ենք։ Ինչ ափսոս էր, որ այդ ժամանակ դուք այդտեղ չէիք, բռնել են այդ սրիկային։ Իսկ ուզում եք բռնենք այդ հանցագործներին։ Համշո։ Երեխեք, այ եթե հիմա դուք ցուսմուտ չտաք, չպատմեք, չոգնեք մեզ, ձեզ թվում է մենք ոնց պետք է կարողանանք բռնել այդ սրիկաներին։ Ախր մենք սպանությունը չենք տեսել, է։ Բայց տեսել եք, չէ՞, կոնֆլիկտը։ Տեսել եք, չէ՞, ոնց են գողանում Լուսինեին։ Հա, այդքանը տեսել ենք։ Այդ էլ պահանջվում է, որ ասեք այն, այն ինչ որ տեսել եք։ Հո ձեզ չեն ասում, որ սուտ բան գրեք։ Միայն այն, այն ինչ որ դուք տեսել եք և լսել եք։ Երեխեք ջան, գիտեք, շատ մեծ հավանականությամբ այ ձեր ընկերուհու Լուսինեի փոխարեն ձեզանից յուրաքանչյուրը կարող էր լինել։ Իսկ ներեցեք, կարող եմ ես Շամշյանը նկարի։ Խի ուզում ես։ Վայ, խնդրում ենք, չէ էլի։ Իսկ հետո կարող է նրանք մեզ բռնեն ու սպանեն։ Մի վախեցեք, երեխեք ջան, մենք ձեր անվտանգությունը կապահովենք և ամեն ինչ լավ կլինի։ Արմեն, երեխաներին ուղեկցում ես քննիչի մոտ, որ այնտեղ ցուցմունքի վերածեն իրենց տեսածը։ Եղա՞։ Երեխեք ջան, գնացեք Արմենի հետ քննիչի մոտ և գրեք այն ինչ որ տեսել եք։ Եվ սրանից հետո կաշխատեք, որ շատ զգուշ լինեք։ Ոչ մեկի ասածին մի հավատացեք։ Եղա՞վ։ Հաստորեն պայմանագրերը պատրաստ են, ստորագրեմ։ Ինչ։ Ինչ։ Սուրջ խմել ես արդեն։ Հա, դու չես խմել։ Չէ, չեմ հասցրել։ Ես ինչ է եղեք, քուրս, գործից ուշանում ես, կոֆե չես հասցրել խմես, բան է եղե՞։ Դավիթ, եթե բան ունես հարցնելու, հարցրու։ Չէ, այդ ցավտանեմ, ի՞նչ պետք է ունենամ ասելու։ Վախբերը չեմ, անհանգստանում եմ, ուշանում ես, բայց իմանամ, հոպարենց տունն ես մնացել, քո տունն ես մնացել, ինչ ես ուշանում, անհանգիստ եմ, չէ։ Մայոր Մարտազյան։ Հայ, միակ և անկրկնելի ու սիրելի եղբայր, ես ու անձնակազմը համակուշադրությամբ քեզ ենք լսում։ Հետ առավոտվա զանգից շարունակությունն է։ Ախմախ բաներ չմտածես, պրոստը դիվանին քնել էի։ Ոնց ապե, Յանայի մոտ ես մնացե, հա, լավ, պարզա, ցավը տանեմ, ես էլ ասեմ խիա ուշացե։ Դավիթ, խելոք մնա։ Հալ այդ կողքդ մարդ կա։ Հա, ապե, բա չասի ես ու անձնակազմը քեզ ենք լսում, համ էլ խնդրում եմ չկֆրտես միկրոֆոնի վրա ես, հայտարակ կլնենք։ Դավո, ասում եմ ձեզ բան չկա։ Այդ աղջկան էլ չամաչացնեսը։ Ցավը տանեմ, ես ինչ եմ ասել, որ ես աղջկան եմ ամաճացնեմ։ Արա, դու ես ձևել չմեծացար, հա։ Ես է քեզ եմ շատ սիրում, աղբերս, Յանային բարևներ ու համբույրներ, հենց հիմա փոխանցեմ։ Հա, Յանային բարևի։ Քեզ էլ երկու հատ լավ սիրլը։ Այդ էիր ուզում։ Մնա խայտարակ արեց, արա։ Այ, քեզ բան։ Այ, այ,
Բասում ես, բան չուն եմ ասելու։ Դավիթ, ընդամենը քնել ենք։ Շոկուրս, ինձ մանրամասն էր պետք չի։ Դավիթ տղա, ընդամենը բազմոցին քնել ենք։ Գուրջան, էդ ինչ չի հետաքրքրում։ Բազմոցին եք քնել կուխնյայում, բալկոնում։ Մի պատմիս, ցավը տանեմ, ես արդեն լրիվ հասկացա։ Գորը ճիշտ ասում էլի, դու այդպես էլ չմեծացար։ Այդ դուք մեծացեք, փսակվեք, հա։ Համել այդ պայմանագրերը ստորագրի, տանեմ տան պապայիդ, կես ժամը ինձ ասպասում։ Այ Դավիթ, Դավիթ։ Մի դող ծրա, սիրուն ստորագրի։ Աշոտ իջ, էլի են գյուղապետն է եկել։ Աշոտ հոգա։ Արի։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև Վարդաբույր, ո՞նց է Շավո, աղբերդ ո՞նց է։ Լավ չի Շևչյան, գնալով վատանում է։ Ատենց է պտի լինի, գրամանոց լեզվի պատճառով փդած գլուխն է ցավում։ Դու գեղցիներով արա, ատենց էլ չհասկացակ, որ ասաց խոսքի մար պտի աչոտ տակ։ Արա, դե Ստալինը ճիշտ էր անում, էլի, որ ես գեղցիներին պասպորտ չեր տալի, քաղաք չեր թողում գային, գալուց էլ ժամով էին գալի պրոպուսկով։ Արա Վաղո ջան, դրա երնեկը ո՞րն է, բայ ես ո՞նց պտի դեպուտատ հրլե հիմա, համելի մի զմիլակտենի խեսքը պտնում աղբեր, իրան կապեր, իրան սխանները հասկացել են, ուզում են մեղքերը քաղեն ցավը տանում։ Համել աղբեր, խոյանք մեղավոր չեն, որ քաղաքում չեն ծնվել քո նման։ Արա, հա, ճիշտ է, մոռացել է, դու էլ ես, չէ՞, Տյաներից։ Այ աղբեր, Տյաներից ո՞րն է, այնտեղ եմ ծնվել, ուղղակի այդ քաղաքը մեծացել։ Լավ, լավ, մանթո մինգի, գյուղը քաղաք է պահում, դուք որ չլնեք ինչ ենք ուտելու, ո՞ իրար չենք ուտելու։ Հեսա կիմանաս, Շավո բերել ես։ Հա, բա ո՞նց Աշոտիս ջան, մենք իրար տղամարդու խոսք ենք տվել, չէ՞, ես իմ անելիքն եմ անում, դուք էլ մեզ տեր եք կանգնում, ես էլ թղթերը։ Չջոգի, արա, ես ինչ ագավորկա է կապել իրար հետ։ Այ աղբեր, ինչ ագավորկա, ուղղակի մեր աղբերը, իհա մեկ էլի աղբոր սխալը հասկացել է, ուզում է ուղի պրոստը, ցավը տանամ։ Գյուղապետարանի հողահատկացման որոշումն է բերել մեր աղբերը։ Ես էլ իհան ասել եմ, դու բանկի մոմենտով, կխնդրեմ քեզ, որ մի քիչ սկիտկանես մեր աղբորը։ Աշոտիս ջան, ո՞նց սկիտկա։ Բա սկիտկա, բա ինչ արա։ Ցավը տանեմ, դու չասացիր, որ կասես, որ այդ լրիվ հեչք անեն։ Ո՞նց կասի լրիվ հեչք անենք։ Հա, վրդո, տես բան ես ասել։ Չլնի ուզում ես այդ թիվը վզիտ մնա։ Տոյ աղբեր, ես ես չես խոսում, ատես բան ո՞նց ես կասեմ։ Վրդո, դու գիտես, չէ, ապշակը սվիտոյ է, ու նույնն էլ քերոփի ասած խոսքը։ Ես ուզում ես քերոփի խոսքը ատմինի տանես։ Կարաս, եթե վիզը սառնում, որ այդ 100,000-ը դու պտի պլատի տլնես, խնդիր չկա, մեր համար մեկ ա, ով պլատիտ կլնի։ Դո չայ Վաղո ջան, ես ինչ ես ասեմ աղբեր, որ քերոփն ասելով ուրեմն վերջ։ Աշոտիս ջան, ես ինչ ես ասում, բա մենք տղամարդավարի… Ձենդ կդրի, արա, էլ ասում ես ես էլ խելքի է եկե։ Ստեղտերը վեկալ էլ է, շուտ արալ է, էլ է գնետ հրամոտ։ Հելա, արա գասը, արա։ Կանի արա, վրալ է, արա գասրա, արա, վրա, պպզիլ արա։ Չոնքի արա։ Հել է թղթերը ատամներով մի հատ պինդ բռնի, շուտ արա։ Այդեն, պինդ, ալի, ահի մոտը։
Հալի։ Դուրսը։ Դե դավայ, մաքրվիստից։ Էլ աշկից չերևաս։ Մաքրի կնդե արա։ Սաղ նորմալա։ Սաղ շեպի լողը սաղում ապես շաչ։ Մտ խմի կդզվես։ Խմի, խմի։ Մենք են մի հատ խմանք դզվանք։ Խմի, խմի ապես շաչ։ Խմի։ Բարի օր։ Բարև Արամ ջան, նստի։ Դու ինձ նստացնելու փոխարեն մի հատ կարաս ինձ բացատրես դու ստե ով ես, հա՞։ Ով ես վաբշի այ տղա։ Չհասկացա։ Դու արա դու զամինիստր ես, դու գեներալ ես, դու իմ ընկերն ես, իմ աղբերն ես, ով ես? Ապուշացել ես արա։ Դու իմ տեղը լնեիր, ես իմ ինչ կանեիր։ Հապեր, ինչ աղել, հանգիստ վացատրի հասկանամ, մենակ հանգիստ։ Դու Մեսրոպյան անունով քնիչ ունես, հա՞, թե ասենք ուժը չի պատում քո աշխատողների վրա։ Ուրեմն ուշադրի լսի գև, դրա նման տասատ քնիչ կկոխեմ հողի տակ, վրեմ բետոն կանեմ ու ոչ մեկ տեղը չի իմանա, դաժե անունն էլ չի լսի։ Ուրեմն ես լրբի տղ է, Յանայի սկանչել է իրա մոտ ու Դավիթ արել հրա։ Հրա դրան ասա, եթե մյուս անգամ բախտը փորձի Յանայի սկանչի իրա մոտ, Գև դու գիտես ես ինչ կանեմ դրա հետ։ Արամ ջան, կոնկրետ ի՞նչ ասել է ցրիկան։ Ի՞նչ արել իմ աղջիկան։ Ասա, պագոնները պոկեմ վրից։ Գև, դու գիտես, որ այս իրավիճակը ինչի ասեն ստեղծվել։ Թե չգիտես ասեմ, այդ նրանից է, որ Սամոյի սպանության բացահայտման գործը աչքաթող ես արել։ Սաղ թողել ես գորին, է նրան էլ անգիր գիտես, քյալեն թափած ում ասես նա իժը չարեց, վրա քաղաքում մարդ չմնաց, որ չհակնի, պլյուս դրան էլ էդ քու լրբի տղու էդ էդ քնիչի ասածը, ուրեմն երեխուս կանչել է իրա մոտ, Դավիթ արել, որ Յանաս գորի վրա ցուցմունք տա, թե իբր Սամոյի սպանությունը գորն է կազմակերպել։ Գորը Սամվելի։ Իսկ ինչ հիմքեր ունի տենց մտածելու։ Այ ախպեր, ես ինչ իմանամ, զամինիստրը դու ես թե ես, թե չգիտես մի հատ հարցրու, կամ էլ արդեն վախտը չի, որ այդ յան տված վիճակից դու զգաս, մի քիչ ակտիվ զբաղվես այս գործերով, մի քիչ ինչ-որ չի երկարեց այս սպասողական վիճակը։ Հանգստացի Արամ, հանգստացի, ամեն ինչ իր ժամանակին, ինչ վերաբերում է Յանային, ես քննիչի ղեկավարությանը կզգուշացնեմ։
Ինձ հիմա ավելի շատ հետաքրքրում է, թե ինչ առիթ կա, որ քննիչը գորին կասկածում է Սամվելի սպանության մեջ։ Ես էլ էդ եմ ասում, Գև ջան, ոնց կարար ատենց բան լներ, հետո էդ քարերի պատմությունը, ախպեր ես չեմ հասկանում մի բան, էդ քամին որ դեի ծապչում, թե քնիչը ինչ-որ զակազ մակազա կատարում։ Հասկացա Արամ ջան, խոստանում եմ, որ բոլոր հարցերի պատասխանները կստանանք, ուղղակի շտապել պետք չի, թե չէ ես էլ չդառնային գորի պատմության հետ, որ գնաց ու են Լավրենտի հետ հանդիպեց, ու ինչ արդյունք ստացանք, հա՞։ Հա, բայց ոչ մի բան էլ չկործրեցինք իտողում, կարար ըտենց լներ, կարար չլներ, չէ՞։ Մի խոսքով դու արի այդ ամեն ինչը մի կողմ դիր, Յանայիս հարցերը կարգավորի։ Լավ, Յանայիս կասես, թող ոչ մեկի հետ ոչ հանդիպի, ոչ էլ խոսա, իսկ եթե հանկարծ ինչ-որ մեկը զանգի, թող ինձ զուշացնի, հեղավ, ինչ ես ասում, չգնանք մի տեղ հաց ուտենք։ Չէ, քո հետ հաց չեմ ուզում ուտեմ։ Նեղացած եմ քեզանից։ Վարատնիկը դզի, ու քեզ երեխու պես մի պահի։ Վիկուր, ես գիտեմ, թե դու ուղեղով աղջիկ ես, էդ ինչ եմ լսել, գնացել ես քաղմաս վրես գրել ես, հա, այս ***ը, դու ոնց ես մտածում, որ պտին զբրնեն, էդ տվաքո ուղեղը կերը, էդ մենթ ընգերետ, բա ուր է հիմա, հա, աղջի, դու չես ժգում, որ դվիժենին իմ ձեռնա, իշտ են ասում էլի, ենքան այդ մենք հետ ընգերություն արեցիր, այդ վիրուսալը մեջիցը դուրս չի եկե, խո դու ապուշ չես, ինչ գնացիր գրեցիր, հետո ուր դես դու իմա գիտես, իմ կաբինետում, ինչ, որ բանա փոխվե, լսի, ուզում ես քեզ տանեմ ստերից գերեզման, ու թաղմըդ կազմակերպ եմ, հը՞։ Լաչում եմ գետ է։ Սխավեր ես տալի, հա՞։ Ուրեմ ուշադիր լսի, կկախեմ ոտերիցը թունիրը, սարքեմ սպխեչի ուլ, լսար այ բարան։ Կարամ իմանամ խես լացում, լացում ես, որ մեղքը զգաս, լապ ես սովորելի, կակնուտում ես, վերջում ես լացում ես, որ քեզ ներեմ, այդ էլ ձևը էլի, գիտես թե ամենտեղ լացրըդ կանցնի, հիմա ինչ անեմ, մետ թողեմ գրխիցըդ, հավասարվես հին մերելներին։ Ընդրում եմ քեզ, չիկո պետ, աղաջում եմ կեր, երդում եմ, կանեմ ամեն ինչ ինչ ուզում ես, խտրում եմ կեր, խտրում եմ կեր, չխպես, չիկերին էլ ես, չորեմ կատ գարիս ես մոտ ես, Արիստե աղջիլը, լը կզիլը, բաչի ոտեր ես,
Խնդրում եմ, ոչ։ Խնդրում եմ, քեզ մենակից մեզ բաննի։ Խնդրում եմ, ես կանեմ ամենի։ Ինչ է անունը, տարա։ Մելքոնա, բայց ինձ նինջա են ասում։ Ինչ նինջա, ինչ բան։ Իսկ ասեք ինչ եք ստե բերել։ Արա այս ուրած ես։ Չէ, ցավը տանամ։ Մի քիչ խմածեմ։ Լսի, պատմիլը աղջիկա ո՞նց եք սպանը։ Ինչ աղջիկ։ Աղջիկ ես չեմ սպանը։ Դաս բան չկա։ Բավա սպանը, հենա Սիդոն ասում է, որ դու ես եղե։ Ով, Սիդոն դաս բան ասես։ Հա բով, հենա Սիդոն կողքի սենյակում գրում է։ Սերջան, 100%, ես դաս բանս խաբար չեմ, էտի լրի մուտի տա։ 100%։ Բախի է Սիդոնը տենց ասում։ Շատ բան ասեց։ Իրանք կանում են, ինձ դեմ են տալի։ Տենում ես քեզ դեմ են տալի։ Հիդու չես արե։ Դո չէ այդ ցավը տանամ։ Ո՞նց է եղել բա։ Իրանք ավելի լավ գիտեն, իրանք սղանում են, հիմա ինձ են բուրը տալի։ Ինչ են անում։ Ամեն ինչ, կայֆից բռնած գողություն մարդ ծեծել։ Ո՞վ է, պատմելը ճիշտ իմանա, որ քեզ օգնեմ։ Միշոն ու Սիդոն կալուբում լիքը աղջիկ եմ բերում, վերևը պահում են, աշխը տաստում են, բողնը չեն տարի, պսաղ իրենց ջերն են տնում, դաժե ուրեցը մետ աղջիկ եմ ետ բան անեջ թողեցին, բաց հետի կայֆ եմ բերում ու ծրմ են, կանց հետո ինձ են դեմ տալի դրանք։ Ճիշտ ես ասում։ Հա, ցավը տանամ, լրի ճիշտ եմ ասում, կայնի հիշեմ, էլի բան կասեմ։ Արա, վերեմ ջան, նստո։ Քերեբ ջան, ինչ կա, ինչ պետք է անենք, ցավը տանամ, ինչ հանձնարարություն կա, ո՞նց պետք է անենք, ի՞նչ պետք է անենք։ Արամ ջան, փորձենք ա եկել մեր դուրը։ Եթե դու ուզենաս, կարաս ես հարցը լուծես։ Հասա Լավո ջան, ինչով կարամ, օգտակար կլնեմ, ինչ որ իմ ուժերի մեջ է։ Ասում եմ, չէ, որ ուզենաս, կարաս։ Մեր Ռուդոյին ու Միշոյին եմ փակել, մի հատ հասկանալ ա պետք, ինչ գործով ա, խիա, ոնց ա, բաբշե այդ գործում նրանք կան, թե չկան, թե ինչ-որ մեկի զակազնա, քամին որտեղից ա փչում։ Ո՞վ ա մեր թշնամին, չի մանակ։ Լավո ջան, Քերեբ ջան, մեռնեմ սրտիդ, ինչ ա պետ, ոնց ա պետ, մի հատ պատգամավորական դաբրոս անեմ ոստիկանապետին, ճշտենք ինչ կա, ոնց կա, խի կա։ Արա Վարդգես, թուլցի, քո հերթն էլ կհասնի։ Քո հետ էլ թեմա կա, կասեմ, հիմա ես Արամի հետ եմ խոսում, հասկացա՞ր։ Լավո ջան, գիտեմ ում ես նամի կատանում, բայց դե հարց այդքան լուրջ ա, որ պիտի գեներալին դիմեմ։ Չէ Արամ, ես ձեր գեներալին նկատի չունեմ, ես նկատի ունեմ այն տեղում, գորին։ Ինչ կապոնի գորը, ինքը սպանությունների բաժնի պետնա, իշքան գիտեմ, ոչ Ռուդոն, ոչ էլ Միշոն այդ գործերում չկան, թե ինչ-որ բան ա եղել, ես չգիտեմ, հը՞։ Վարդանյան ջան, մոտավորապես գիտեմ ինչի համար եք ինձ տեղ բերել, հորս արև ես այդ բազարի մեջ չկամ, ցավը տանեմ։ Ինչ բազար, Միշո, ոնց հասկանում եմ, պատրաստ ես նորմալ խոսակցության։ Հա, էլի ցավը տանեմ, ես շրջապատում կարգին հարգված մարդ եմ,
Միշտ լրիվ ես ասելու, թե տեղ-տեղ կառուցիդ ես ըլնելու։ Ոես լակոտ չեմ, խի պտի ինչ շլանգի տեղ դնեմ։ Եթե ես էլ ճիշտը չասեմ քեզ, հենա այն ստայանքի պահակ Մելքոնը ասելու ա ցավը տանեմ։ Նայ դեմից զգուշացնում եմ, այդ երեխեն զոբա սպիդային երեխա է ու նորմալ աղջիկ է։ Դու արդեն գիտես ու անձնական շահագրգռվածությունն էլ կա։ Դրան գումարած չեմ մանրանում։ Գիտես չէ, քո կլուբից դեղելա դուրս եկա։ Միթե մայլ էտա։ Ու վիճակը չբարդացնելու ու բիզնեսը տել չքայքայելու համար, քեզ մի հատ բարի խորհուրդ եմ տալիս։ Կռուցիդ չանես։ Տոշնյով սաղ պատմի, փախնելու տեղ էլ չունես։ Ցավը տանեմ, մայոր ջան, ես ամեն ինչ ջոգում եմ, բիզնեսմեն տղա եմ։ Իմ համար ավելի լավ է քո նման տղերքի հետ լեզու գտնեմ, քան ստե պրոբլեմներ ունենամ։ Բայց խնդրում եմ քեզ, մտի վիճակիս մեջ, էլի։ Համ էլ քեզ էլ ձեռ չի տա ինձ փչացնես, էլի։ Կլինի ճշտով պատմեմ, բայց չգրեմ։